Ահա եւ Նոր տարին, հունվարի 1-ը, շնորհավոր բոլորի Նոր տարին։ Ես շփվեցի մարդկանց հետ, հարցրեցի նրանց կարծիքը։ Ու оказывается, բոլորն էլ չուզելով են գնում այս 10 օրվա մեջ հյուր, ու շատ չուզելով էլ ընդունում են հյուրը, ու այդ ամեն ինչը դարել է обязательный բան։ Բարեկամներ, ընկերներ, իրարից նեղանալ պետք չի։ Եթե մարդ կամավոր չի ցանկանում, չի ուզում օրը իրեն տենց անցկացնի, եթե չեք ուզում հյուրերը գան ձեր տուն, դրա մեջ վատ բան չկա։ Ու եթե դուք չեք ուզում գնալ նրանց տուն հյուր, դրա մեջ էլ վատ բան չկա։ Արեք էդ անենք ոչ թե обязательном порядке, այլ կամավոր, երբ ցանկություն մարդ ունի, երբ որ պարտադիր չի Նոր տարվան սպասել, որ իրար տուն հյուր գնալ, այլ սովորական օրերում դա անել։ Ու հետո էլ Նոր տարվան, եթե ունեք ցանկություն։ Արեք տոնական օրերը անցկացնենք ընտանիքի հետ։ Ինձ թվում է, դա է այս ավանդույթի Նոր տարվա իմաստը։